Պետք է մենք ասենք, տեսնենք ինչ ենք որոշում։ Շարժվենք։ Ոնց որոշել ենք, այդտենց էլ անենք։ Եթե այստեղ չեն կարող լուծում տան, մենք Ինչ եք անում։ Ոտքով քայլելով իջնենք Երևան Սևանի մայրուղի, մեր խաղաղ բողոքի ակցիան։ Այսինքն փակում եք Երևան Սևան մայրուղին, թե քայլում եք Երևան։ Քայլում ենք։ Եթե այստեղ չեն կարող մեր հարցին լուծում տան, որ մենք մեր հարցին կարող ենք լուծում տանք։ Գնանք ոնց ենք մենք մեր հարցին լուծում տալու, մեր աշխատատեղը բացեն, գնանք մենք մեր աշխատանքով զբաղվենք։ Ոչ թե հեթանքտում ոտից վրա գցած պարտեմ տնամ ինչ առնելու։ Կամ եթե ոնց որ գործընկերս ասեմ, եթե ուրիշ տեղ գործ չարեմ, երկու օր հետո զանգել ասեմ, ստեղ աշխատանքը բացվել է, լավ, ստեղ աշխատանում, եթե մոտ աշխատեմ, ես չեմ ուզում։ Ես ուզում եմ ստեղ աշխատեմ։ Իմ բնակարանին մոտիկ է, բոլոր հարմարությունները կա։ Հարգելի լրատվականի հարգելի հետևորդներ, նկատեցիք մոտիկ ռուբրիկայի աշխատակիցները, որը քարի արտադրման մաս է, Դու ես կբռնեմ շտացի։ Ցուցական կոմիտեի ղեկավարը եւս Կենտրոն հեռուստաընկերության հարգելի հետևորդներ, այս պահին Multistone ընկերության աշխատակիցները շարժվում են դեպի Երևան-Սևան մայրուղի, որտեղ կիրականացնեն իրենց բողոքի ակցիան, կշարունակեն իրականացնել բողոքի ակցիան։ Քաղաքացիները, աշխատակիցները Multistone ընկերության պահանջում են վերականգնել իրենց աշխատելու իրավունքը։ Multistone ընկերության աշխատակիցները պահանջում են վերականգնել իրենց աշխատանքը, բացել կապարականգնված ընկերությունը։ Քննչական կոմիտեից չցանկացան պատասխանել քաղաքացիների հարցերին, որևէ մեկը քննչական կոմիտեից չիջավ եւ չխոսեց աշխատակիցների հետ, որից հետո աշխատակիցները որոշեցին շարժվել դեպի Երևան-Սևան մայրուղի, այնտեղ իրականացնելու իրենց խաղաղ ակցիան։ Ճանապարհ ենք ուզում, ձեզից էլ կոպիտ ասած խնդրում ենք։ Հիմա դուք իսկի չեք ուզում Ձեր խաղաղ ակցիան ձեր հիմնարկի դեմն արեք։ Խաղաղ ակցիա անում ենք, ոչ մեկ բան տեղ չի դնում, իսկ դա ճիշտ է։ Անում ենք, Ըստ ձեզ, ներկանան։ Ըստ ձեզ ոչ մեկ հաշվի չի առնում, ճիշտ է դա։ Ավել հարցեր մոտ։ Դե ավել հարցեր չենք տալիս։ Քննչականից էլ այդտեղ մարդ կար, իրանք լավ է տեսան, լավ է գիտեն բոլորն էլ։ Մինչև մեր այստեղ գալն են ասում, իրանք որոշում, որ պետք է պատրաստան։ Մեզի ոչ մի բան չի հետաքրքրում, մեզի մեր գործն է հետաքրքրում, մեր աշխատանքը, մենք ոչ մեկ հետ գործ չունենք։ Իրանք էլ հրաման են կատարում։ Մի քայլ եթանք, որ մեր գործ, մեր Ուղղակի մեզի լսեն, խոսենք, մի բան սառ, պետք է խոսանք։ Ճանապարհից դուրս եկեք, ժողովուրդ։ Մայթով քայլեք։ Ճանապարհից դուրս եկեք։ Որտեղից իրար գալ։ Ոնց նայում ես մեկը մեկի վրա։ Չեն կարող ասել, լավ ախպեր, լավ են արել, քայլել գնացեք։ Ներողություն, դուք կներկայանաք, որ ցանկության ցույց տվավ բաժանման ղեկավարի ընկերության աշխատակիցներին, որ հանկարծ ճանապարհ չփակեք։ Դուք դրա իրավունքը չունեք, մինչդեռ մարդիկ խնդրում էին, որպեսզի իրենց ձայնը ոնց տեղ հասնի։ Հա, կներկայանաք գոնե, որ մենք իմանանք ոստիկանության որ ստորաբաժանման ղեկավարն եք դուք, պարոն Սարգսյան։ Կոտայքի բաժնի պետի ժամանակավոր պաշտոնակատարն եմ։ Մնացած այլ հարցերի չեմ պատասխանում, ճանապարհից դուրս եք։ Շատ բարի։ Նախատեսածավը մարդիկ քայլեն, անա պետք է։ Դե հալա բան է, չէ՞ դե, պատասխան չկա։ Թելակապ է։ Այստեղ թելակապ է։ Այդ մի օր իրանք Իմանանք պատասխան կտան, թե չէ։ Թե չէ, ասենք, այս ժողովուրդը Ոչ մեկ մեզի պատասխան չի տալի։ Անցնորական աշխատանքը, որ իրենց հարցերը լուծեն, ոչ մեկ պատասխան չի տալի։ Էլի քննչականի դեմը ոչ մեկ չի Քննչականը պատասխան չտվեց, կամ մի 4 հոգով գնանք կենտրոնական քննչական մարմնին դիմենք, հայցել է մեր իշխան, ես կուսեմ, մեր տնօրենն էլ հայցա ներկայացնել, որ խոսքի ասենք, պրոբլեմը ինչումն է, որ այս հիմնարկը փակել են։ Եթե հայցի պատասխանը չեն տալի, մի 4 հոգով գնանք, բանվորներով գնանք, մեր պատասխանը մենք ստանանք։ Հիմա կլինի պատասխան, կլինի, չի լինի, հետո մենք մեր հարցերը տնանք ոնց ենք լուծում։ Այս պահին պատրաստվում եք գնալ։ Չէ, այս պահին արդեն ժողովուրդը կոտրված է, միշտ գնում գալիս է։ Առավոտյան կարելի է գնալ կենտրոնական քննչական մարմին, փորձենք պատասխան ստանալ, ուրիշ տարբերակ չկա։ Այսինքն այսօր էլ ոչինչ չեք։ Դու, ես գտնում եմ, եթե Աբովյանի քննչականը չի կարող պատասխան տա, ասենք ոտքով մինչև իջնեն կամ տրանսպորտով իջնեն քաղաքում հասնենք, այնտեղ ասեն ժամը շատ ուշ կլինի։ Առավոտյան կարելի է գնալ, այնտեղ հարցի պատասխանը փորձել ստանալ։ Եթե կտան, կտան, եթե չէ, ժողովուրդը մի շաբաթ անընդհատ սենց գործի գալով, գնալով, բայց չաշխատելով, իրանց հարցի լուծում չի լինի։ Միակ տարբերակը դա է մնում։ Պրոստը մեր ուզածը այն է հարցին լուծում տալ ժամանակավոր է 10 օր է, 20 օր է, որ ասենք աշխատողներն էլ իմանան 10 օրից հետո են գալու գործի պատրաստվեն, թե 20 օրից կամ թե չեն գալու։ Էդ է սա խնդիրը, աշխատելու ենք, թե չենք աշխատելու։ Դուք փաստացի մեկ շաբաթ է այդ հարցի պատասխանը։ Եթե բանա այսօր Իմացելով որ Գիտեն, այնտեղ էլ չկարողացան հարցին պատասխանել։ Հիմա մենք դիմում ենք իրանց ասելով դիմեք Երևանի քննչական կոմիտե։ Քանի որ այսօր հոգնածության պատճառով ոտքով կամ վաղը ժամը 9-ին մենք կհավաքվենք եւ ոտքով թե տրանսպորտներով կմեկնենք այդտեղից վերջնական ստանալու։ Եթե չստացանք, Կստանաք հարցերի պատասխանը։ Հուսով եմ Հայաստանի Հանրապետություն ներկայացնող քննչական կոմիտեը պետք է որ Հայաստանի բնակիչների համար ինչ-որ մտածի, ինչ-որ մի քայլ անի։ Մենք այսօր ուղղակի ավարտվում ենք, պայմանավորվենք վաղը ժամը 9-ին գան, իջնենք Երևան քննչական կոմիտե։ Մեր Աբովյանի բաժինը ոնց պետք է, ինքը ճանապարհեց նորմալ, որ իրանք իրավասու չեն այդ հարցին պատասխանելու։ Մենք մեկնելու ենք վաղը Երևան, կենտրոնական։ Տղեր ջան, վաղը ժամը 9-ին Դեմը չէի կարելի։ Հավաքվում ենք ստեղ, հա? Ճիշտ է, Երևան կենտրոնականից արդեն հարցին պատասխան կստանանք, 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 Մենք փորձենք, եթե պատասխանը չտվին, գոնե մի հատ ինչ-որ հայց ներկայացնենք, որ բանվորների կողմից, աշխատողների կողմից, որ ասենք գոնե մեզ պատասխան տվեք, քանի օր հետո կբացվի արտադրամասը։ Ում քննչական կոմիտե։ Քննչական կոմիտեին։ Վաղը։ Մենք հայց կներկայացնենք, տեսնենք ինչ պատասխան կտան։ Եթե չի ստացվի, դե մենք արդեն պիտի մտածենք ինչ է գալու։ Այնքան մարդ կա, ասենք 24 տարի այս հիմնարկի բացման օրվանից աշխատել եմ։ Մարդիկ կան, որ իմ հետ աշխատել են 24 տարի, դա վիճակ չի այս մարդկանց համար։ Հենց որ կերևա, վաղ պատասխանը կերևա, դեռ ինչ կասեմ։ Եթե վաղվեն ձեզ չեն Վաղը եթե չընդունեցին, այդ ժամանակ արդեն աշխատողները իրանք կորոշեն խոսքի, ինչ քայլի կարան դիմեն։ Մարդ կա կարող է գնում է ուրիշ գործի տեղաճարում, բայց դա ցանկալի չի, որովհետև այս արտադրամասը, քարի արտադրություն, մարդիկ աշխատում են ծանր աշխատանք, եթե որ աշխատել է գիտի։ Շատ դժվար է։ Դաժե այդ աշխատանքը, որ իրանք համաձայն են, այդ գումարով աշխատում են, հիմա ուրիշ տեղ իրանք շատ հանգիստ գործ կճարեն, ես դա էլ ասեմ, բայց չի կարելի աշխատող հիմնարկը փակել։ Հա, ուղղակի արմ Պլյուս վրա բացի աշխատանքը փակելուց, փակում է բոլոր մի քանի այդ զակաշիկներ կան, որ խոսքի քար են, ասենք, տարել են, որ աշխատը կիսատ պռատ է մնացել, այդ շինարարությունները կիսատ է, այդ մարդիկ էլ են տուժում։ Դե խնդիրները շատ է, էլի հիմա որ հատատ որ թելադրեմ ինչ հետևանքներ կունենա, եթե 70 հոգի ստեղ է աշխատում, բազմապատկեք 4-ով մինիմումը ընտանիքի անդամների հետ։ Այդքան մարդ մնում է օդի մեջ, այդ վարկեր, հարկեր, ես նորից չկրկնեմ տղեկի ասածը, հարկեր, վարկերն է, մեր Ղարաբաղի ընկերների մոտ 6 հոգի, բանը, իմ բրիգադում աշխատում է 6 հոգի Ղարաբաղի բանը աշխատող են։ Մարդիկ մի կերպ ընդունվել են գործի, տուն են վերցրել, վարկ են փակում, ասենք իրանց կոմունալն են փակում, մարդիկ վարձով են ապրում, դա խնդիր է սա։ Իսկ եթե չընդունեն վաղը բողոքի ակցիաներ շարունակելու եք։ Դե սենց բողոքի ակցիան, ճիշտն ասած, չգիտեմ, եթե արդյունք չի տալու, սա եթե արդեն կառավարությունը թող որոշի, այս մարդկանց հարցը ոնց է լուծելու։ Չի կարելի այդ ձև։ Եթե չի որոշելու, արդեն այդ մարդիկ իրանք մի ուրիշ քայլի կարան դիմեն, որ ցանկալի չի։ Մենք ցանկանում ենք օրինական ձևով, առանց քաղաքականության, առանց ոչ մի բանի մեջ մտնելու, մարդիկ ուզում են իրանց աշխատանքը։ Թե չէ կառավարության որոշումով չի իմ կարծիքով, էսի քննչականը պետք է որոշի, թե ինչ հարցեր են իրանք որոշել, ինչ են փակել, իրանք կարող են մեր հարցին պատասխան տան։ Չգիտեմ, իրավաբաններ մենք, ասենք մենք չենք, որ իրավաբան պետք է վարձենք, որ իրավաբանները այդ հարցերով զբաղվեն։ Կարտանորենցում երևի զբաղվում են, ճիշտն ասած, ես կուրսի չեմ։ Դե հետո ինչ քայլի կդիմենք, դա էլ արդեն կերևա։ Ժամը 9-ից բողոքի ակցիա իրականացնում։ 4 հոգի եկան ենք այդտեղ Մեր մեջի ժողովին եկան ենք եթե չի Հա, այո, չէ։ Եթե եկալ ենք այսքան մասը գնանք դա նորից պետք է ասանա, հա։ Հա, այս կներկայացնենք, եթե չեն որ արդեն մեր հարցին պատասխան չեն տալի, գնանք Ախպեր Աբորյանի քննչականը ինքը պատասխանը չի Գոնե կապ հաստատեն, ասեն մեր հետ, ասեն մեկն ու մեկը գոնե գա ներկայացնեն, ասի, տղեկ ջան, մի ամիս հետո կաշխատենք, մի շաբաթ հետո կաշխատենք, մի հոգի գոնե գա։ Իրանք տեղյակ են։ Որպես ներկայացուցիչ 4 հոգի ես մեր բանով որոշ կողմ գնալ, պետք է գնանք ներկայացնել։ Մենք կա գինում դրել, որ ապրես, մեր խնդիրը կոնկրետ պատասխան։ Հա, տենամ չլինի։ Չի լինի, եթե հավատում սա Հիմա ասենք, ես Կարեք հիմա էլ գնաք պրինցիպի, տարածություն, բայց ասենք ես սանորոշ չէ, հիմա չի որ փլուշ է։ Կարեք 4 հոգի եկալ են, գնաք պրոստը մի հատ հարց կնի, եթե չէ, Երկուսի պերիվա մինչև հասնենք դե պերիվը ֆրտոց կնի։ Արա մամի չէ, մամի կողմը տենց արագի բկի անցավ եղի եղի բարձր հա։ Ասեք։ Հա, ախպերս։ Ալո։ Ասեք։ Ախպերս գնա դու, հիմա Անդրանիկը լավ է։ Ապե, Գևորի ասածը ճիշտ բան է, ես անգամ մի հատ բան մենք գնացինք Վաղը եկեք մեր մոտ մեզի պատասխան։ Վաղն ենք հավաքվում, եկեք 4 հոգով միշտ են տեղը պահեն։ Չէ, եթե բոլորով ենք գնում, ձեր կարիքը կլինի։ Չէ, դե ուզում եմ ասեմ։ Տրանսպորտ Չէ, դա ասենք ոնց է դա 20 ավտոջիպով Ձեռագիրի մոմենտ չի Որոշ ինչ խոստացել ենք, եթե հա, բացի, հա, ասել գնացեք կգամ։ Միլիոն տոկոս ուտել է։ Հիմա դու մենակ ես, Ինչ ասել, դիմենք գերեմ, գերեմ, Տղեկ ո՞վ է իջնում։ Մի ինչ որոշի։ Իսկ ահա պասպորտ մասպորտն դե անձնագիր պետք է։ Իմ մոտ կա անձնագիր, գնացի։ Չէ, հենա իրոք։ Դե կարող է գրենց մտնես ներս դրա համար։ Գիտե, անձնագիր սա Կենտրոն հեռուստաընկերության հարգելի հետևորդներ, այս պահին Մուլտիսթոն ընկերության բակում հավաքված աշխատակիցներից մի քանիսը ուղևորվում են դեպի քննչական կոմիտե, իրենց հարցերի պատասխաններն այնտեղից փորձելու ստանալ, որից հետո կշարունակեն իրենց ակցիաները։ Տղեկ, ինչ անեմ, նստեմ մի ժամ սպասեմ մինչև ընդդեից պատասխանը տղեկը գրեն, մրեն նոր չբրվենք, չի է։ 2 ժամ մեջ։ 2 ժամ մեջ։ Գնացել է։ Չգնացել է, չգնացել։ Անուն իրաց լռեք։ Սպասենք, Պետք է գնա։ Միշտ։